Մեծարգո պարոն նախագահ, թանկագին գիտենաս, դրատամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ եւ պարոնակ։ Նախ եւ առաջ շնորհակալություն եմ հայտնում նախագահ Նաուսեդային ջերմ ընդունելության եւ արդյունավետ քննարկումների համար։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր պաշտոնական այցով գտնվել Լիտվայի Հանրապետությունում։ Երախտագիտություն եմ հայտնում ինձ եւ իմ պատվիրակության անդամներին ցուցաբերած ջերմ հյուրընկալության համար։ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս բարեկամ Լիտվայի հետ հարաբերությունների շարունակական զարգացմանն ու ամրապնդմանը, որի համար առկա են բոլոր նախադրյալները։ Բարձր եմ գնահատում այս հնարավորությունը՝ հանդիպելու Լիտվայի նախագահի, վարչապետի եւ խորհրդարանի նախագահի հետ մեր երկու մորակարգը քննարկելու, ինչպես նաեւ Եվրոմիության հետ Հայաստանի համագործակցությամբ տարածաշրջանում տիրող իրավիճակի մասին տեսակետներ փոխանակելու համար։ Վերջին տարիների բարձր մակարդակի հանդիպումների ինտենսիվությունը վկայում է փոխշահավետ համագործակցությունը բոլոր ուղղություններով առավել ընդլայնելու երկու հանձնարարության մասին։ Հայաստանը պատրաստական է ձեռնարկելու գործնական քայլեր փոխադարձ հետաքրքրության ոլորտներում հայ-լիտվական երկու համագործակցության առավել ամրապնդման ու խթանման, եւ կարծում եմ այդ առումով արկա է բավարար ներուժ։ Այսօր նախագահ Նաուսեդայի հետ ունեցանք անկեղծ մտնորդում ընթացած հագեցած քննարկումներ, որոնք ներառում են երկկողմ համագործակցության ամենատարբեր ոլորտները՝ տեղեկատվական տեխնոլոգիաներ, վերականգնվող էներգիա, առողջապահություն, բնապահպանություն, կապ և հաղորդակցություն, տրանսպորտ, հումանիտար հարցեր և այլն։ Պայմանավորվեցինք նույն ոգով շարունակել մեր համագործակցությունը, բազմակողմ համագործակցությունն ավելի խորացնելու ուղղությամբ։ Անդրադարձ կատարեցինք Հայաստանի Հանրապետություն Եվրոմիություն գործընկերության օրակարգին և դրա շրջանակներում իրականացվող ծրագրերին։ Լիտվան Եվրոմիության մեր կարևոր գործընկերներից է։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստան-Եվրոմիության գործընկերության շրջանակներում մեր երկու երկրների միջև ձևավորած արդյունավետ փոխգործակցությունը։ Անշուշտ նախագահի հանդիպման ընթացքում երկու օրակարգից զատ անդրադարձանք նաև անվտանգային և տարածաշրջանային նշանակության հարցերին։ Քննարկեցինք տարածաշրջանում հարատև խաղաղություն հաստատելուն ուղված Հայաստանի ջանքերը։ Ընդգծեցի Արցախում եւ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հայկական մշակութային կոթողների պահպանման անհրաժեշտությունը։ Լիտվայի նախագահի հետ միակարծիք էինք, որ բոլոր հակամարտությունների համապարփակ կարգավորումը հնարավոր է բացառապես խաղաղ ճանապարհով միջազգային իրավունքների սկզբունքներին համապատասխան։ Վստահ եմ, որ քննարկված հարցերն իրենց արդյունքները կունենան, նոր որակ եւ բովանդակություն հաղորդելով հայ-լիտվական հարաբերություններին։ Եզրափակելով խոսքս, ցանկանում եմ կրկին շնորհակալություն հայտնել ցուցաբերած ջերմ ընդունելության համար եւ հաջողություն մաղթել մեզ երկու եւ բազմակողմ բոլոր նախաձեռնությունների կյանքի կոչման գործում։